Աստված, այս ոնց խփեցիր։ Պապի, նորմալ է ամեն ինչ, բան չի եղել։ Այս բանը դու չպետք է անես։ Հանգիստ չի ասում եմ։ Ոնց որ դու չպետք է մոտիկ անեիր քրոջը, Սարա։ Վերջ։ Տունս չկեղտոտեք սրանցով։ Պապի ջան, իսկ դու թոռանս հեռու պահի քրոջիցս, թե չէ իրանք երկու ախպեր մտածում են այնքան ուժեղ են, կարան ինձ արգելեն քո թոռան հետ շփվեմ, իսկ ինքը երբ ուզի կարա իմ քրոջը հանդիպի, գլուխը կտրորեմ։ Դուրս արի մեր տնից, արա։ Վերջ, լռեք բոլորդ։ Հիմա լսի քեզ ինչ եմ ասում։ Չհամարձակվես թոռներիս մոտենալ, թե չէ շատ սատակ կանեմ ու չկասկածես, որ կանեմ դա։ Սրա դուրս եկար, գնացի ստեղից։ Թոլը, կհանդիպենք մենք հլը։ Չփորձես հանդիպում փնտրել։ Ինչ։ Ինձ ինչի եք նայում։ Այս անգամ ես ոչ մի բան չեմ արել։ Ես ընդամենը եկա տեսա, որ Գրիշոն Դրա անունը մի տու։ Այդ քուր ախպեր ոնց որ լավ մոտիկացել եք, հա, դրանց ընտանիքի հետ։ Դու ինչ կապ ունես սրա քրոջ հետ, հա? Սա ինչա որ քույրը ինչ լինի։ Էդ այն աղջիկն ա, ով որ մեր Լեոյին մոդել ա ուզում սարքի։ Դավոյ, ուղղակի գործնական հանդիպում ա եղել, որ փող աշխատեմ։ Ճիշտ ա, վերջում հետ գալուց ճանապարհին ավտոն փչացավ այդ աղջկա։ Ինքն էլ մրսեց վատ զգաց, ես իրան տուն տարա։ Բայց դրանից ավել ոչ մի բան չի եղել։ Լսեցիք։ Հետո էլ ինձ եք բան ասում։ Տղեն թաքուն հանդիպում ա Գրիշոյի քրոջ հետ։ Իրան կարելի ա, ինձ չէ, չէ՞։ Դու բերանդ փակի, հա։ Քո խնդիրը չի, թե Լեոնը ինչ անում կամ ինչ չի անում։ Քո խնդիրը դրանից հեռու մնալն ա։ Ես ավելի լավ ա գետինը մտնեմ, քան դրան տեսնեմ քո կողքին։ Լավ, եկեք այս տխուր նոտայի վրա այս ամեն ինչը ավարտենք ու հասկանանք ով ա գնում Մոսկվա։ Ու դու ուզում ես, որ մենք այս գնով աշխատած փողով թռնենք Մոսկվա, հա։ Հա, իհարկե ուզում եմ, Դավո, էդ իմ քրտինքն ա, ես աշխատել եմ էդ։ Ու մեր գերնպատակը մեր ախպորը գտնելն ա։